Սուրբ Գայանյանց նահատակությունը։ Սուրբ Հրիպցիմյանց նահատակությունից հետո հետևյալ օրը վաղարավության դահճապետը թագավորից հրաման առավ սպանել Սուրբ Գայանեին, ում իր երկու ընկերների հետ պահում էին պալատի արգելարանում։ Երբ թագավորն իմացավ, որ կույսերից ոմանք դեռևս ողջ են, հիմարացած եւ ապշած Հրիպցիմեի հանդեպ ունեցած սիրուց կարծեց, թե նա դեռևս ողջ չէ։ Մեծ ավակությամբ Փարքի ու պատվի պարգևներ էր խոստանում նրանց, ովքեր կկարողանային փոխել աղջկա միտքը իր մոտ գալու համար։ Այժմ դահճապետն ասաց թագավորին. «Ով արքա, ովքեր կանարգեն աստվածներին եւ ձեր թագավորության հրամանները, այդպես կկորչեն»։ Սակայն դեռևս իր երկու ընկերների հետ ողջ է այն կախարդը, որը չքնաղագեղ աղջկա կորեստյան պատճառ եղավ։ Երբ թագավորը լսեց, թե մեռած է Սուրբ Հրիպցիմեն, դարձյալ պատվեց տրտմությամբ, իջնելով գահից գետնի վրա նստեց և մեծապես սգալով լալիս էր նրա համար։ Ապա դառնացած սրտով հրաման տվեց, որ Սուրբ Գայանեին չարչարանքների մատնելով սպանեն։ Հրամայեց նախ լեզուն ծոծրակից դուրս հանել և ապա սպանել, որովհետև ասաց. «Համարձակվեց իր վնասակար խրատներով կորեստյան մատնել այսպիսի կույսին, ով մարդկանց մեջ աստվածների գեղեցկություն ուներ, իսկ սա նրա խրատների պատճառով անշնորհակալ եղավ աստվածներին, որոնք իրեն գեղեցկություն էին շնորհել, այդ պատճառով որոշեց կտամահանելով սպանել տալ նրան»։ Արդ ելավ դահճապետը նրան տանջամահանելու, շղթայակապ դուրս բերեց բանտից և տարավ քաղաքի հարավային դռան մոտ, այն ճանապարհի կողմը, որը տանում էր դեպի Մեծամորի կամուրջը, մի ճախշախուտ վայր քաղաքի շուրջ եղող խրամի մոտ, ուր ըստ սովորության սպանում էին մահապարտներին։ Նրանցից յուրաքանչյուրի համար 4 ցցեր խփեցին, իսկ Սրբուհի Գայանեն սկսեց աղոթել ասելով. «Գոհանում ենք քեզանից, Տեր, որ մեզ արժանացրիր մեռնել քո մեծ անվան համար. Դու պատվեցիր մեր հողեղեն բնությունը, որ արժանի լինեն քո աստվածությանը, և ինձ էլ հաղորդ դրցիր քո Սուրբ Ֆկաների, Հրիպցիմեի ու նրա ընկերների մահվանը. Արդ շտապում և փափագում եմ հասնել նրանց, ովքեր սիրեցին քեզ, և ուրախ եմ, որ կհասնեմ իմ դստեր Հրիպցիմեին ու իմ քույրերին և ընկերներին. Հիշիր մեզ, Տեր, որ ամեն օր մեռնում ենք քո անվան համար իբրև մի ոչխար, որ մորթվելու է տարվում, արի Տեր, և մի մերժիր մեզ հանուն քո Սուրբ անվան, տուր մեզ քո հաղթությունը, և չարն իր գործակիցներով հանդերձ կընկրկի քո Փառքի ահից»։ Ապա պատրեցին նրանց հանդերձները և յուրաքանչյուրին պրկեցին 4 ցցերի վրա։ Ծակեցին ոտքի մատերի մաշկը, խողովակներ դրեցին և փչելով ներքևից վերև, մինչև ստինքները նրանց ողջ-ողջ մորթազերծ արին։ Ապա ծակելով ծոծրակները, լեզուները դրանց միջով դուրս քաշեցին։ Նրանց գոքը քարեր լցրին և աղիքները որովայնից դուրս հանելով գոքը լցրին և ապա սրով կտրեցին նրանց գլուխները։ Եվ այսպես Սուրբ Հրիպցիմյաններից հետո սքանչելի համբերությամբ նահատակվեցին նաև Սուրբ Գայանեն և իր ընկերները։ Արդ բոլոր նրանք, ովքեր միան ժամանակ մեր Հայաստան աշխարհ էին եկել հռոմեացիների երկրից, ավելի քան 70 հոգի էին, իսկ ովքեր նահատակվեցին Սուրբ Գայանեի և Սուրբ Հրիպցիմեի հետ, 37 հոգի էին։ Նրանց նահատակությունը եղավ տրթատի թագավորության 11-րդ տարում, Դիոկլետիանոսի կայսրության 18-րդ տարվա 301 թվականին։ Սուրբ Հրիպցիմեն Սուրբերի դասի 33 ընկերների հետ նահատակվեց Հռոմի 11-րդ ամսի 26-ին, իսկ մեկ օր անց Հռոմի ամսի 27-ին կամ նոյեմբերի 8-ին եղավ Սուրբ Գայանեի նահատակությունը իր երկու ընկերներով հանդերձ։ Նրանք պսակվեցին պատերազմելով և առան հաղթության պսակը։ Իսկ թե ինչպես 6 օր հետո աստվածասաս պատուհաս իջավ տրթատ թագավորի վրա, թե ինչպես այսահարվեց և խոզակեր վիճակ ընդունեց, դիվախապ մոլեգնեց, և թե ինչպես 3 օր հետո Սուրբ Գրիգորը ելնելով վիրապից ամփոփեց սրբուհիների նշխարները, թե ինչպես բժշկեց թագավորին, լուսավորեց Հայաստան աշխարը և 3 վկայարաններ շինեց Հրիպցիմեի, Գայանեի և Հնձանի մեջ նահատակված մենավորի համար Էջմիածնի եկեղեցիով հանդերձ, կպատմենք Սուրբ լուսավորչի ինչպես նաև Սուրբ Տրթատի և այլոց վարքերում։ Այլ այստեղ բավ է միայն հիշել, որ Սուրբ Կույսերի մարմիններն ին նոր մնացին անթաղ, սակայն անապական ու անուշահոտ։ Գազաններն ու թռչունները չմոտեցան նրանց,
Նրանք ամփոփվեցին Սուրբ Գրիգորի ձեռքով, զետեղվեցին երեք տապանների մեջ ու կնքվեցին արքունի մատանիով։ Իսկ երբ Սուրբ Գրիգորը քահանայապետ դարձավ, կնքեց նաև իր հայրապետական կնիքով։ Օրհնյալ է Սուրբ Գայանե մայրապետի հիշատակը, օրհնյալ է Սուրբ Ռիփսի մեկույսի հիշատակը, օրհնյալ է նրանց ընկերների հիշատակը, ովքեր քաջաբար նահատակվեցին հանուն մեր Տեր Հիսուս Քրիստոսի, օրհնյալ է մեր սուրբերի հիշատակը, Սուրբ Ռիփսի միանց գույսերի բարեխոսությունը ամենքիս հետ լինի, Փառք Օրը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն, Փառք Սուրբ Երրորդությանը։